Հակիրճ հիմա այս պահին ակնկալիքը դատարանից։ Գնում եմ վերցնեմ 2 ամսյա կալանքի որոշումը։ Այլ տարբերակ չեք դիտարկում։ Արդեն կա այդ որոշումը, վստահ եմ, գրված է, հիմա ներս մտնենք, վերցնենք այդ որոշումը։ Այսինքն քաղաքական որոշում։ Իհարկե, մեր մասից մեր կողմից։ Պարոն Բաբայան, ո՞վ է Արշակ Սրբազանի դեմ ցուցմունք տվել։ Անուն։ Արշակ Սրբազանի դեմ ցուցմունք չկա, ուղիղ ցուցմունք չկա։ Նկատի ունեմ, իսկ ուսապարկի Ինչպես։ Կասկածով է մոտենում ուսապարկին։ Տարբեր անձինք, դրա մասին հետո կխոսենք։ Ինչի են, էլի հայտ, այսինքն Ենթադրել են, ենթադրել են։ Ենթադրել են, ենթադրում ենք, որ կարող են ինքեր։ Ենթադրել, որ հատկապես ինչ-որ մի բան պիտի ասեն, չէ՞, որ իրենց ճաշակով։ Այդ ուսապարկը կա, պարոն Բաբայան։ Ուսապարկը։ Այդ որ թմրանյութի ենթադրյալ Թվականին եղել է, այդ ուսապարկն էլ ա եղել, ուսապարկն Այսինքն հայտնի է այդ անձում ուսապարկն է եղել։ Այո, Կարեն Պետրոսյանի մասին է խոսքը, պարոն Բաբայան։ Կարեն նոր հայրապետ, իր ուսապարկում չի եղել։ Բայց նա կասկած հայտնողն է եղել։ Չեմ կարող ասել հիմա։ Նախաքննական գաղտնիքի դեմ։ Ոչ մի բան, 2018 թվականից քննվող գործի հետ կապված վերջի գործողությունը եղել է 2025 թվականի հուլիսին և 2025 թվականի դեկտեմբերի 4-ին ստեղծվել է քննչական խումբ, այսինքն 3, ստեղծվել է քննչական խումբ և ձերբակալվել է։ Հուլիսին ի՞նչ ա եղել, պարոն Բաբայան։ Քննչական գործողություն, հարցաքննություն։ Կոնկրետ հարց։ 7 տարի է քննում են այդ թմրանյութը ոնց է հայտնվել ուսապարկում։ Այո, քննել են, այդպես էլ չեն հասկացել։ Պարոն Բաբայան, իսկ այդ Այսինքն այն ժամանակ կասկած չի եղել, կասկած հայտնողներ։ Տաներում միջնորդություն ներկայացնելը որքանով է իրավաբանության մեջ նորմալ Այս վարույթը որևէ առնչություն չունի իրավաբանության հետ։ Հուլիսին, որ ասում եք ինչ-որ քննչական գործողության, ճիշտ հասկացա, այդպես ասեցիք, ինչ գործողություն է եղել։ Քննչական ինչ-որ մի Դե գործողություն։ ինչ-որ մի Հարցաքննություն։ Ում են հարցաքննում։ Չեմ կարող ասել, դա արդեն նախաքննական։ Իսկ Սրբազանը հարցաքննվել է։ Դե ինչը ուզում եք ասում եք, ինչը չէ, ասում եք նախաքննական։ Ես նախաքննական տվյալ չեմ ներկայացրել մինչև հիմա, հետևաբար և ինչը ուզում եմ ասեմ, այն ինչ որ իրավունք ունեմ ասում, ինչ որ իրավունք չունեմ, չեմ կարող։ Արշակ Սրբազանի մասնակցությամբ է եղել այդ գործողությունը։ Ոչ։ Իսկ դուք տեղեկություն եք այդ անձը, հա, որ ուսապարկից էր հայտնաբերել են և այդ անձը այդ թվականին, այդ ամիսներին գործակալության անձն է արդյոք օգտագործել է։ Չգիտեմ, չունեմ այդ։ Այսինքն դրանք էլ են, չէ՞, բայց Չունեմ նման նյութեր, չգիտեմ էլ ում մասն է խոսում։ Պարոն Բաբայան, իսկ Արշակ Սրբազանն արդեն պատրաստված է, որ միանալու է Բագրատ Սրբազանին, չէ՞։ Արշակ Սրբազանը Սրբազանի ճակատագիրը շարունակողն է։ Իր ասուլիսից սկսած արդեն պատրաստ է։ Պարոն Բաբայան, այն անձը, որը կասկած է հայտնել, որ կարող է դա լինել Արշակ Սրբազանը, ինչ հարաբերություններ ունի։ Ոչ մի։ Պարոն Բաբայան, երեկ նաև տեսանյութ տարածվեց, որ Սրբազանը հարվածում է ինչ-որ երիտասարդի, այսպես իշխանական էջեր էին տարածում այդ տեսանյութի մասին, ինչ կարող եք ասել։ Տեսել եմ տեսանյութը, հեռվում կանգնած մի անձ թիկունքով, ոնց որ հարվածում է ինչ-որ մեկին։ Ինձ էլ, եթե օրինակ նման հարց տան, ես էլ կհարվածեմ։ Ինչ հարց։ Դե նյութերում գրած էր, որ Հա, ասել այդ են, թե հարցը։ ինչի ես, չգիտեմ, մարդ սպանել, էս արել են։ Այսինքն Արշակ Սրբազանն է հարվածողը։ Ես չգիտեմ, ես ասում եմ տեսագրության համաձայն, ինչ որ մեկը թիկունքով կանգնած, ինչ որ մի մարդ, մի տղայի հարվածում է։ Այո։ Եվ գրում են իբր Արշակ Սրբազանին հարց են տվել և դրա համար հարվածել։ Ես ասում եմ, եթե այդ հարցը ինձ էլ տան, ես էլ Պարոն կհարվածեմ։ Բաբայան, բայց տարբերություն Սրբազանները արժանապատվություն, ինքնասիրություն, սպանություն, դրանք ավելի շատ են։ Եվ երեք հարցական է։